Ողջույն ժողովուրդ ջան, հարգանքներս բոլորիդ։ Facebook-ով եմ անում այս եթերը, իհարկե, այո, հետո կկիսեմ նաև YouTube-ում, ուստի ողջունում եմ բոլոր ընկերներիս, բոլոր մեր հետևորդներին, թե Facebook-յան տիրույթում, թե YouTube-յան տիրույթում։ Հասկանում եք երևի արդեն խոսքը ինչի մասին է, թերևս կարևորագույն որոշում են կայացրել եպիսկոպոսները։ Այս մենք շատ բարդ փուլեր ենք անցել եւ գուցե եւ ինչ որ չափով սպասում ենք հենց վաղվա օրվան, երբ կավետվի դրա մասին, կլինի հայտարարություն Մայրաթոռում հավաքվելու համար։ Իհարկե ես հիմա մի փոքր ինչ եմ եթերով անում այս ամեն ինչը, գրառումով չեմ հանդես գալիս, որովհետև կարծում եմ բոլորիս համար մանրամասնելու որոշ բաներ կան, ինչու ոչ նաև բարձրաձայն մտորելու, մտածելու։ Ուրեմն նախ կարդանք նյութը ու առաջ գնանք։ 10 եպիսկոպոսներ հանդես են եկել հայտարարությամբ և դիմել ժողովրդին։ Սիրելի ծառայակից եղբայրներ, հավատարիմ և հավատացյալ ժողովուրդ։ Վերջին ժամանակներում հայ առաքելական մեր Սուրբ Եկեղեցու շուրջ տեղի ունեցող վտանգավոր զարգացումները, որոնց վերաբերյալ բազմաթիվ մտահոգություններով հանդես ենք եկել թե Ամենայն Հայոց Կաթողիկոսի հետ ունեցած մեր անհատական զրույցների ժամանակ, թե ժողովական մակարդակով և թե հանրային տիրույթում, այլևս հատել են այն սահմանագիծը, որով կարող են անդառնալի վնաս հասցնել թե մեր եկեղեցուն, թե մեր պետությանը և թե հավատավոր ժողովրդին։ Այս հատվածում ինչ է ասվում։ Ասվում է, որ մենք առանց աղմուկ հանելու շատ, աղմուկ բարձրացնելու, որպեսզի եկեղեցին հանկարծ չվնասվի, փորձել ենք այս ամեն ինչի շուրջ խոսել ու չի ստացվել։ Փորձել ենք բարձրաձայնել, էլի չի ստացվել։ Բայց մեր եկեղեցին զավթված է, ըստ էության։ Այս մտահոգություններին վերաբերող ժողովները, ըստ էության, Ամենայն Հայոց Կաթողիկոսի կողմից եղել են ուղղորդված և չեն ծառայել խնդիրների լուծմանը, որը կրկին ապացուցում է այս տարիների ընթացքում Գարեգին Բ. Կաթողիկոսի միանձնյա, կամայական և թերի կառավարման ընթացքը։ Եկել է ժամանակը, որպեսզի մենք, հոգևոր դասը և հավատացյալները, կարողանանք անկեղծ լինել միմյանց հետ և խոստովանել, որ անցնող տարիների ընթացքում մեր ձայնը ոչ միայն լսելի չի եղել եկեղեցում, այլև որևէ էական որոշիչ ազդեցություն չենք ունեցել եկեղեցու առաքելության իրականացման մեջ։ Արդ հասել է ժամանակը, որ հանուն բոլորիս պաշտելի Սուրբ Էջմիածնի, այլև Ամենայն Հայոց Կաթողիկոսության և հավատավոր աշխարհասփյուռ մեր ժողովրդի արտահայտենք հստակ և վճռական դիրքորոշում մեր եկեղեցու առջև ծառացած խնդիրների վերաբերյալ։ Չկաշկանդվենք տարատեսակ դժվարությունների և ճնշումների առջև և ի սեր Աստծու կանգնեցնենք Մայր Աթոռի օր ավուր ահագնացող գահավիժումը։ Մայր եկեղեցու այսօրվա անմխիթար վիճակը սպառնալիք է ստեղծում նաև մեր ազգային և պետական անվտանգային շահերին։ Բնականաբար, եթե ինչ-որ բան սպառնալիքը ազգային և պետական անվտանգային շահերին, դրանց մասին դեռևս շատ չենք բարձրաձայնում։ Պատմության առջև յուրաքանչյուրս պատասխանատու ենք մեր կայացրած որոշումներով և գործով։ Կոչ ենք անում հոգևոր մեր եղբայրներին և հավատավոր մեր ժողովրդին՝ ի Հայաստան և ի Սփյուռս, միասնական կամք դրսևորել, միանալ մեզ և ձեր արդար բողոքի ձայնը բարձրացնել եկեղեցու վարկն ու հեղինակությունը միտումնավոր ոչնչացման տանող այս կործանարար, հակականոնական ընթացքի դեմ, իսպառ մերժելով հայ եկեղեցին օտարի շահերին ծառայեցնելու բոլոր տեսակի ճիգերն ու ջանքերը։ Սիրելի հոգևոր եղբայրներ, հավատավոր ժողովուրդ, հայոց սույն թվականի դեկտեմբերի 18-ին ժամը 17:00-ին եկեք և միացեք մեզ համայն հայության հոգևոր կենտրոն Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում։ Ամենայն Հայոց Կաթողիկոս Բ-ին հանգստի կոչելու արդար պահանջով, որն այլևս դարձել է անհետաձգելի անհրաժեշտություն։ Թող ամենակարող Աստված օրհնի մեր համազգային առաքելությունը և իրականություն դարձնի հոգևոր սպասավորների և հավատացյալների տարիների երազանքն ու ցանկությունը։ Սա թերևս պատմական ուղերձ է ու սերունդների համար շատ է մնալու։ Այստեղ դետալային, բառ առ բառ ուսումնասիրելու բաներ են լինելու և շատ հարցեր են առաջանալու ապագայում։ Եթե հանկարծ չհաջողենք, հավատացեք, այդ հարցերը վերափոխվելու են մեղադրանքների մեր հանդեպ, մեր սերունդների կողմից, որովհետև եթե եպիսկոպոսները շատ զգուշորեն արծարծում են այս խոսույթը, պատկերացրեք, թե իրականում որքան լուրջ ու ծանր է մեր եկեղեցու վիճակը։ Սա մեկ։ Ես գիտեմ, որ շատ-շատ քաղաքացիներ, ընդ որում նաև շատ բոտեր կողքից փորձում են, որպեսզի մեր մեջ սպառեն վստահությունը, մեր մեջ սպառեն ցանկությունը մեր եկեղեցին ազատագրելու եկեղեցական կարգու կանոնով, փորձում են կասկածներ տարածել, եւ ես դրանց մասին իմ դիրքորոշումը սուբյեկտիվ ամբողջովին ներկայացրել եմ։ Ասեմ, խոսքը ինչի մասին է։ Երբ 10 եպիսկոպոսները հանդիպեցին վարչապետի հետ, շատ շատերը, անգամ մեր ընկերներից, մեր գաղափարակից ընկերներից էլ, շատերն էին ասում, «Յա, էս Կճոյանն էլ է այնտեղ, յա, էս ինչն էլ է այնտեղ», բա իրանց հարցը ոնց ա լինելու։ Ժողովուրդ ջան, բոլորս գործել ու շարունակում ենք գործել սխալներ։ Եվ եթե մարդը գնում է ինքնամաքրման ճանապարհով, մարդը ընկալել ու քայլ է անում, ապա համենայն դեպս նրան խանգարել չի կարելի։ Եվ գիտեք ինչ, մեր եկեղեցում եղել է այն միջավայրը, որտեղ որ անհնար էր մնալ մաքուր, անհնար էր չգործել խաղի առաջարկվող կանոններով։ Եվ փառք ու պատիվ նրանց, ովքեր որ որոշումներ են կայացրել այս իմաստով, այո, իրենց անձը նույնպես դնելով հարվածի տակ։ Հետագայում, երբ որ կընդունվի հայոց եկեղեցու կանոնակարգը, այդ եկեղեցու համապատասխան էլ բոլորը իրենց պատասխանները թող տան։ Դրա պատասխանները մենք չենք տալու։ Մեր խնդիրը այս պահի դրությամբ ազատագրելն է մեր եկեղեցին օտարերկրյա ներկայացուցիչներից։ Սա է հարցը։ Եվ մեկը ինձ համար, ես շատ լավ իմանալով, հավատացեք, ես լինելով նաև հասարակական կազմակերպության նախագահ, ձեռքիս տակ ունեմ իմ փաստերը, իմ սուբյեկտիվ մոտեցումը, թե ինչու է խիստ անհրաժեշտ օր առաջ մաքրել մեր եկեղեցին։ Եվ ես այնտեղ լինելու եմ իմ գաղափարական ողջ ցանկությամբ, լինելու եմ այնտեղ իմ համոզմունքների համաձայն եւ լինելու եմ իմ ընկերների հետ, ում հետ որ կիսում եմ այս գաղափարներն ու պատկերացումները։ Այն ինչ որ ունենում ենք մենք ձեռքի տակ, այն ինչ որ ասում են մեզ, ներկայացնում են մեզ, շատ դեպքերում, հավատացեք, ձեր մարմինը կփշաքաղվի ու չեք հասկանա, թե ոնց կարա այդքան այդպես լինի։ Հասկանում եք, թե ոնց կարա, բայց շատ բաներ էլ հրապարակային ասելու չեն, որովհետև հրապարակային ասելու դեպքում մենք մենակ կտրիճին չենք։ Տեսեք, քաղաքական իմաստով մենք շատերս նեղվում ենք, ջղայնանում կամ բարկանում ենք, երբ ընդդիմադիրները խառնում են, թե քաղաքական մասով որն է քաղաքական ընդդիմության գործունեություն, որն է պետության դեմ գործունեություն։ Ուրեմն ինչի մենք նույնը կրկնենք, ինչի այդպիսինը լինենք։ Մենք պիտի հասկանանք, որն է կտրիճի դեմ գործողություն եւ որը կարող է կամա թե ակամա անգամ ապրիորի ձևով վնասի մեր եկեղեցուն։ Այո, առողջացման պրոցեսները որոշակի վնաս տալիս են, այսպես թե այնպես, բայց եթե չլինի այդ կես քայլ նահանջը, չի լինի այն լայն թռիչքը, որը նախատեսվում է։ Եվ մեր եկեղեցին պիտի ազատագրվի Կտրիչ Ներսիսյանից եւ այն գաղափարախոսական մոտեցումներից, այն հանցագործ միջավայրից, որը թույլ չի տալիս, որպեսզի եկեղեցու ներսում մաքուր, ազնիվ եկեղեցականներ սերնդափոխություն եւ գան այդ երիտասարդները ծառայելու Աստծուն եւ ժողովրդին։ Ինչն է այստեղ ամենահետաքրքիրը եւ այն ապացույցը, որ մեր գործը ազնիվ է։ Տեսեք, աչքովս ընկավ, որ Արագածոտնի թեմը հայտարարություն է տարածել։ Ընթերցենք դա նույնպես։ Սիրելի քույրեր եւ եղբայրներ, տեղեկացնում ենք ամենքիդ, դեկտեմբերի 18-ին, ժամը 19:00-ին Արագածոտնի թեմի Բյուրականի Սուրբ Հովհաննես եկեղեցում նախատեսված միասնական ժամերգությունը կտեղափոխվի եւ տեղի կունենա Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում ժամը 17:00-ին։ Հայցում ենք ամենքիդ աղոթական ներկայությունը, միասնական ժամերգությունը։ Միասին աղոթենք անազատության մեջ գտնվող մեր հոգևոր հայրերի, ազատազրկված ու գերեվարված զավակների եւ մեր Սուրբ Եկեղեցու անսասանության համար։ Այսինքն, ինչա տեղի ունենում։ Կտրիչ Ներսիսյանը որոշել է հակաքայլ ձեռնարկել պատարագով։ Ну, պատարագով, ժամերգությունով։ Այն ժամերգությունը, որը իրենք նախատեսել են վաղը ժամը 7-ին երեկոյան Բյուրականի Սուրբ Հովհաննես եկեղեցում, շատ արագ, որպեսի, քանի որ քաղաքականացված են իրանք, որպեսի որոշակի քայլեր փորձեն ձեռնարկել, բերեցին այս հայտարարությունից հետո բերեցին ժամը 5-ին, նույն ժամին Մայր Աթոռում։ Սա ինչ է, եթե ոչ ապիկարություն եւ Աստծու անունը շահարկելու փորձ։ Սա քաղաքական վտանգավոր գործունեություն է, որը ձեռնարկում է Մայր Աթոռը, որը ձեռնարկվում է երևի թե Ասողիկի հրահանգով, որովհետև նա էր արյուն տենչում ամիսներ առաջ, եթե կհիշեք։ Եվ այստեղ ես ունեմ ասելիք։ Մի փոքր բացվենք, թուլանանք ու բացվենք։ Տեսեք, մեր եկեղեցին քաղաքականացված է, եւ խոսքը ասես քաղաքական քաղաքականության մասին է, ոչ թե ներքաղաքական, այսինքն ցանկացած կառույց կառավարելու համար, այդ թվում նաև եկեղեցին, որոշակի քաղաքականություն պետք է մշակել։ Բայց խոսքը ասես պոլիտիկա բառի մասին, հա, Եւ եկեղեցին ցավոք սրտի Կտրիչ Ներսիսյանը ներքաշել է քաղաքական նախընտրություններով առաջ տանելու փորձի մեջ։ Դեռ 20-21 թվականներից նա արդեն բառացիորեն բոլորիս աչքի առաջ կոնսենսուս -1 վերտառությամբ այս գործողությանը միացավ Լևոն Տեր-Պետրոսյան, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ Կտրիչ Ներսիսյան քառյակը կոնսենսուս -1 հավաքույթ արեցին։ Սրանով հարվածի տակ դնելով մեր բոլորիս եկեղեցին, որը պիտի վեր լիներ ամեն ինչից։ Անգամ թե 44-օրյային, թե դրանից առաջ նրանց գործը պիտի լիներ հոգենորոգ աշխատանքները եւ ոչ թե սրիկայություններ տարածելն ու բազմացնելը։ Հիմա էլ իրենց հերթական սրիկա քայլին են գնում եւ ժամերգությունը բերում դնում են ժամը 5-ին։ Սա չգիտեմ, Վրթանեսը միայնակ է մտածել, թե կողքից կապիկներ որոշակի աջակցել են եւ սրանով ինչին են ձգտում, բոլորիս արդեն պարզ է ու հասկանալի։ Ես խնդրում եմ վաղը, ես չնայած վստահ եմ, որ իրավապահ մարմինների համար վաղը բավականին ծանր օր է սպասվում եւ նրանք հավուր պատշաճի իրենց գործունեությունը կծավալեն, բայց հաշվի առնելով հանցագործների, որոնք են նույն Սերժ Սարգսյանը, նույն մնացածը, նույն Աչապայան, Մաչապայանները, հանցագործների հորդորը, որ իրենք պատրաստ են ցանկացած չգիտեմ ինչի եւ սպասում են Կտրիչ Ներսիսյանի հորդորին, ես պիտի խնդրեմ ժողովուրդ ջան, վաղը ցանկացած պարագայում չտրվել սադրանքների։ Չնայած կրկնում եմ, վստահ եմ մեր իրավապահ մարմինները հավուր պատշաճի իրենց ծառայությունը կիրականացնեն։ Անգամ վստահ եմ, որ վաղը այդ մարդիկ կան մտահոգություն ունեն, թե գուցե բախումներ լինեն, չեն լինի այդ բախումները։ Ես վստահ եմ դրանում։ Չեն լինի։ Գոնե մենք մեր կողմից մենք գնում ենք արդար ազնիվ պահանջով եւ այնտեղ էլ ժամերգություն ա, թող իրենց ժամերգությունն անեն, խնդրեմ։ Բայց այն մարդիկ, ովքեր որ քաղաքականացրեցին եկեղեցին, Անժելա բանից Խամոյանից սկսած դեռևս, ովքեր որ հաշվարկ էին անում, որ եկեղեցին ունի ամենաբարձր բանը, տոկոսը, սատարումը, նրան ներքաշեցին քաղաքական խաղերի մեջ, ռուսական կողմը նույնպես արտաքին դերակատարներն են այստեղ ուժեղացել, որովհետև ցավոք սրտի եկեղեցին մնացել է այն միակ կառույցը, որտեղ որ որը որ ամբողջովին մարդկանց ծառայողների մասով ամբողջովին գտնվում է արտաքին ուժերի, այս պարագայում ռուսների տիրապետության տակ։ Այո, այլ ինստիտուտներում, կառավարման այլ համակարգերում նույնպես ունեն ներկայացուցիչներ, բայց բավականին մաքրվել են այդ վայրերը։ Ես սա դες կասեմ, դեռ ԱԱՑ-ից սկսած, որը որ թերևս ինձ համար ամենամեծ մտահոգությունն էր, հա, որ ԱԱՑ-ն շատ բան է։ Բայց եկեղեցին, Կտրիչ Ներսիսյանը եւ նրա խունտան, հանցագործ խումբը, ովքեր որ երազում են բախումներ լինեն, արիւն լինի, որպեսզի մաքսիմում փորձեն քաղաքականացնել, իհարկե չեն ստանա դա, որովհետեւ մենք Աստծո անունով ենք այնտեղ։ Լավ կանեին, նույն Վրթանեսը, մյուսը, Կտրիչ Ներսիսյանը, մտածեին անհրաժեշտության դեպքում քաղաքացիներին Աստծով պաշտպանելու մասին եւ ոչ թե փորձեին հավատացյալների միջոցով պաշտպանվել Մայր Աթոռում։ Սա ամենակեղտոտ բանն է, որ կարա տեղի ունենա։ Փող բերել, ժամերգություն նշանակել այդ պահին եւ փորձել թաքնվել հավատացյալ, հարգելի հավատացյալներ, ձեզ խաբել են շատ հարցերում, հիմա էլ խաբում են։ Ձեզ բերում են, որպեսզի ձեր թիկունքի ետևում պաշտպանվեն։ Որևիցե մեկը հոդաբաշխ ձեզ բացատրություն չի տվել, բոլորիս առանձին առանձին կարող ամեն մեկի ականջին մի բան փսփսացել են, բայց կաթողիկոսը փսփսալու համար չի։ Կաթողիկոսը ազդեցիկ խոսքով հանդես գալու եւ բոլոր հարցերին վերջակետ դնելու մասին է, որը դիտավորյալ չի անում, որպեսզի մաքսիմում սրվի ներհայաստանյան քաղաքացիական կարգ ու կանոնը։ Նա հանցագործ է, բառիս ամենաուղիղ իմաստով։ Ուրեմն մեր ընկերներից Խաժակը Թանանյան, ով նկատեցի նաև եթերում է, դիտում է, օրեր առաջ մի հետաքրքիր հրապարակում էր արել, որը մտածելու տեղիք տալիս է շատերիս։ Ես սա պահել էի, երևի թե այսօրվա համար, չգիտեմ, կամ երևի պահել էի, որ օրերից մի օր հաղորդման ժամանակ անդրադառնամ, այդպես էլ մնաց ու հիմա ուզում եմ ընթերցել ձեզ համար։ Նախ շնորհակալություն մեր ընկերոջը Խաժակին, չգիտեմ, այս պահին նայում է, Խաժակ ջան, եթե մեջն ես, խնդրում եմ իմաց տուր։ Ուրեմն, 1827 թվականին ռուսները գրավեցին Երևանի բերդը։ Ներսես Աշտարակեցին արժանացավ Ալեքսանդր Նևսկի շքանշանին։ Նույն շքանշանը 25 թվականին ստացավ Եզրասը։ Ինչ Լաուրա, Այստեղ մարդիկ հարցնում են Լաուրան ով է, չգիտեմ որ մեկի մասին է խոսքը։ Ոչինչ, թող մնա, թող մնան, եթե չեմ գտնում, որ գտնեմ, բան կանեմ։ Ինչ է պատահել, բայց Ձեզ Սարգիս Գալստյանի նկար, հա, որ նկարը, այդ բանը, որ Հայաստան դաշինք էր, խփած հետի, շնորհակալություն, Հարի Կոկո, սենց բանով ասեմ, կնայեմ հեսա, Լաուրան ով է։ Հա, վաղը 16:00-ից այնտեղ ենք լինելու մեր եկեղեցին պաշտպանելու քո ու Նիկոլի նման խեռախոռոփից, այ ալկաշ, տեսնում եք, սրանք են մեր եկեղեցին մեզնից պաշտպանողները, հայհոյանքով կինը վրոձի, կինը, ինչ պատասխանեմ ես սրան, ինչ, ձեր եկեղեցին, ես կարամ այսպես ասեմ, Լաուրա, ձեր եկեղեցին կարաք պաշտպանեք, մենք ձեզ չենք խանգարում, մենք Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին ենք գնում վերադարձնելու ժողովրդին, ձեր եկեղեցին, խնդրեմ, ո՞րն է, որ ունիտազի մոտ է կառուցած, չգիտեմ, գնացեք պաշտպանեք, որովհետև որքան ես եմ տեղյակ, մեր եկեղեցում տենց խոսույթներ ընդունված չեն, այդ սաստավով եք լինելու, այդ բոլորդ այդպիսինն եք, կարող 16:00-ին գնաք, 15:00-ին, 17:00, ձեր գործն է, ինչ ես մտել մեր խոսակցության մեջ, դուք ինչ, եկեք սենց անենք, ես մանավանդ որ այս թեմային պիտի անդրադառնայի, ձեր եկեղեցին Կտրիչ Ներսիսյանն է, ես ճիշտ եմ հասկանում, ձեր եկեղեցում ձեր Սուրբ Գիրքը ասում է, որ պիտի սրբազան հայրերը իրենց հարազատներին դոմփելով ֆրֆռան, ես ճիշտ եմ, չէ՞ ջոգել, ես ինչքան որ կողքից ուսումնասիրել եմ ձեր եկեղեցու կարգ ու կանոնները, ասենք, շատ եկեղեցիների կամ հավատքների բաներ ուսումնասիրել եմ, ձերը ոնց ուսումնասիրել եմ, ձեր եկեղեցին, եթե չեմ սխալվում, ստիպում է, որպեսզի մարդիկ սրա նրա գրպանը պլանքցեն, զանգեն քաղմած բռնել տան, ճիշտ եմ, չէ՞ հասկանում, Լաուրա ջան։ Ձեր եկեղեցին, ես հասկացա, որ բուծում է տերորիստների ու ինչ-որ սրբազան, այսինքն ջիհադիստական պայքարներ է կազմակերպում, օրինակ, Հայաստանի Հանրապետության նման երկրի ներսում։ Ճիշտ եմ, չէ՞ հասկացել։ Գնացեք պաշտպանեք, ինչ եք ուզում մեզանից։ Ու այստեղ մի այսպիսի հարց բոլոր այն մարդկանց, ովքեր որ վաղը կգնան այն ժամերգությանը մասնակցելու, որը որ դիտավորյալ տեղափոխվել է Մայրաթոռ։ Այս անձնավորություններին հարց եմ ուզում տալ։ Եթե օրինակ, քաղաքական ղեկավար լիներ Ռոբերտ Քոչարյանը, բայց եկեղեցին լիներ նույնքան կեղտոտված, որքան հիմա է, դուք դարձյալ կարծել ընդունելու եք, որ այնտեղ, ես սխալ չեմ հասկացել, Լաուրա, ես ամեն բան եմ ճիշտ, դու ես ոնց որ սխալ հասկանում։ Եղավ այդ պոռնո դետալ, տիկին պոռնո դետալ։ Դու շատ վատ դիրքում ես հիմա, որովհետև ես հիմա բանավոր եմ խոսում, դու ուզես չուզես գրավոր։ Դու մինչև 2 տառ հավաքես, այնքան կլցեմ վզի, չապլաշկա։ Սիկտիր եղար ստեղից, դավայ։ Գնա ձեր եկեղեցին։ Եկել ես թե հայհոյանքով խոսում ա, ընտանեկան բանն ա, դաստիարակությունն ա, էդ ա սովորացել քեզ կտրիճը։ Պրեզերվատիվների մասին խոսել հանրային տիրույթում։ Եկեղեցու մասին խոսքին զուգահեռ։ Չէ՞։ Էդ ա, չէ՞, այ էդ ա ձեր բարոյական համակարգը, բարոյական արժե համակարգը, քո ու քեզ նմանների։ Հասկացա՞ր։ Այ դրա համար էլ ես ճիշտ եմ հասկացել։ Էդ դու հասկանալու այդ խնդիրներ ունես, սրիկա շան որդի։ Հասկացա՞ր։ Շան դուստր, որդին, չնայած ձեր նման գերմաֆրադիտները մարդ գլուխ չի անում, որը որդի կլինի, որը դուստր։ Խոսքիդ նայում եմ, լրիվ ուրիշ բանի մասին է։ Ուրեմն, սրանք ցանկանում են, հա, եթե երկրի ղեկավարը չլիներ Նիկոլ Փաշինյան, իրենք կտրիչին փորձում են պաշտպանել, գիտեք ինչի, որովհետև երկրի ղեկավարը Նիկոլ Փաշինյանն է։ Այ դրանով իսկ ցույց են տալիս, որ իրենք սատարում են եկեղեցու քաղաքականությունը, որ քաղաքական լինի եկեղեցին։ Մամմայի տարև, չէ, Ազիզ ջան, մի օր եղավ լակած մտնես, չմտնես եֆիր, լակել եմ, լակել, դե գնա, խմած մարդ եմ, օրա, հեսա ցեղետ կխառնեմ իրար, դավայ, սիկտիր ես դուս։ Հա, իմ դերկասի, ոչ արա, ալկոս արա, ալկոս ինքարա, ուսարա, արա։ Մի օր չեղավ, որ մամայի հետ խմում եմ, գալիս մտնում եմ եթեր, մամայի հետ խմում եմ, գալիս մտնում եմ եթեր։ Մի օր մամատ խնդրեց չխմեմ, նոր մտնեմ եթեր, չդիմաց էլի մամայի հետ խմեցի, էլի եկա մտա եթեր, մենակ խմելն էլ չէր, ախր հետո այնքան բան եղավ, մամատ չի պատմել քեզ, Ազիզ ջան։ Մնացած մանրամասնությունները դժվար էլ պատմի։ Ուրեմն, դավես սրան, դավես եկտիր եղար։ Մուտիլոր, այդ էս մուտիտ նրա սովորացրել ձեզ Կտրիչ Ներսիսյանը, չէ՞։ Այդ ցույց տուր, Կտրիչ, ձեր եկեղեցու դեմքը մի հատ ցույց տուր։ Ձեր Կտրիչ Ներսիսյանի, ձեր սրբազան հայրերի, այն որ առանձնանում եք սրբազան հայրերի հետ, իրանք ինչ են քեզ ցույց տալիս, ինչ են սովորացնում, մի հատ ցույց տուր, սաղ ցույց տուր, հələ նայենք։ Շատ-շատ հետաքրքիր է։ Давай, давай, Լաուրա։ Եկեք բոլորով միասին ծափահարենք Լաուրային, թող Լաուրա, Լաուրա։ Давай, բա ցույց տուր, սրբազան հայրը ինչ է սովորացրել։ Չուրիկ մուրիկ լվանալը սովորել ես։ Հա? Լաուրա։ Давай, ցույց տուր մի հատ։ Ցույց տուր։ Հələ ձերոնց է կանչ, այն քո քույր եղբայրներին կանչի, այն բան, կտրիչի մյուս բաներին։ Давай, մատ եկեք բոլորով։ Լաուրա, давай, давай։ Ծափահարում ենք, ժողովուրդ ջան, Լաուրային ծափահարությունն էլ։ Давай, ծափահարեք, թող ոգևորվի, ցույց տա։ Վայ։ Մի հատ էլ պասպորտը ցույց տուր։ Լաուրա։ Ես քո եթիմ տերը դա։ Давай, էլի օքա, ստեղ ես էլը, давай, давай։ Մի հատ էլը, էլ ինչ են մանրամասն ցույց տվել, բան արել, մի հատ շնորհքը ցույց տուր, աղջիկ ջան, էդ էր սաղ, սաղ։ Սա էս թասիբի գցեցիր դու թռար, աղջի։ Չի կարելի, արա։ Տես, էսքան ծափեր ա գալիս քեզ, լավուրիկ։ Давай։ Давай, գնացինք։ Արա, աշկից գնաց, գիտես, այդ երեխին նեղացրիք։ Давай, դուշի տակ եղել ես։ Հələ ցույց տուր։ Անդե ջան, շատ բան բաց չես թողել։ Հələ լավուրիկին ես բաց թողել, կանգնի, իրան ենք ման գալիս, գնաց խեղճ արիֆ վրա։ Հուշ տարեցիկ թռավ, տեսա։ Ավրել Լաուրա, լեկտի մի տառը չի գրել։ Հա, լավ, թողնենք դա, լավուրիկը գնաց։ Հա, լավուր, լավուր։ Լավ, վերադառնանք մեր շատ հարգելի Խաժակ Թանյանյանի գրառմանը։ 1827 թվականին ռուսները գրավեցին Երևանի բերդը, Ներսես Աշտարակեցին արժանացավ Ալեքսանդր Նևսկի շքանշանին, նույն շքանշանը 25 թվին ստացավ Եզրասը։ Ու մեկնաբանությունների դաշտում փոքրիկ մանրամասնություն։ Հայաստանի ռուսականացումը սկսվել է 200 տարի առաջ։ 1827 թվականի հոկտեմբերի 1-ին հայկական կամավորական ջոկատները ռուսական զորքի հետ մտան Երևանի բերդ։ Հոկտեմբերի 6-ին տեղի ունեցավ Երևանի գրավման հանդիսավոր արարողությունը։ Բերդում մատուցվեց պատարագ Ներսես Աշտարակեցու առաջնորդությամբ։ Երևանը գրավելուց հետո Աշտարակեցին ընտրվեց ժամանակավոր վարչության անդամ։ Նրա ջանքերով կազմվեց 1000 հոգուց բաղկացած զորամաս, որը ռուսական զորքի հետ պետք է պահպաներ կարգ ու կանոնը երկրում։ Իր ցուցաբերած օգնության և մասնակցության համար նա ռուսական կառավարության կողմից 1828 թվականի հունվարին արժանացավ Ալեքսանդր Նևսկի շքանշանին։ Այս առիթով տրված կառավարական ռեկրիպտում ասվում էր. «Դուք մեր զորքերում ունեցել եք ամենագործուն մասնակցություն, անգամ ենթարկվելով անձնական վտանգի, ձեր անձնական օրինակով հայ ժողովրդի մեջ մշտապես պահպանելով բարյացակամություն մեր հանդեպ»։ 1828-ի փետրվարի 10-ին կնքված Թուրքմենչայի պայմանագրով Արևելյան Հայաստանը մտավ Ռուսաստանի կազմի մեջ։ Ես այստեղ իհարկե փոքրիկ մեկնաբանություն թողել էի, որ եթե հիմա էլ գնաք գինու, օղու, կոնյակի գործարան, այնտեղ պատին կա առաջին անգամ Հայաստանում խաղացած, երևի ճակատագրական էր այդ ներկայացումը, Գորյե Ատումա, խելքից պատուհասը ներկայացումը, և որմնաքանդակ կա պատին, որը պահպանվում է, կարող եք գնալ և տեսնել, եթե ցանկություն ունեք։ Ու սա մտածելու տեղ տալիս է։ Մերոնք օգնել են, որպեսզի զավթվի Երևանը և մի կայսրությունից կցվի մեկ այլ կայսրությանը։ Եվ այդ նույն շքանշանին են արժանացել։ Այստեղ շատ մտածելու բաներ կան։ Սրանք մեր խայտառակություններն են, որոնցից պետք է ժամանակի ընթացքում քիչ-քիչ մաքրվել։ Ես այդպես եմ կարծում։ Սրանք պետք է դառնան պատմություններ, պատմություն, որը կարա լինի դաս, որպեսզի նույնը չկրկնվի։ Հիմա եկել ու ինչ որտեղ ինչ որ բան կրկնվել է։ Ուղիղ 200 տարի անց, 198 տարի անց, նորից նույն շքանշանով, նույն բանի համար պարգևատրվել է, այս անգամ արդեն Կտրիչ Ներսիսյան, Եզրաս, Մեզրաս։ Սա ողբերգական երևույթ է։ Սա ողբերգական երևույթ է։ Ես կարծում եմ, որ մենք կարող ենք ազատագրվել այս ամեն ինչից և այո, նույն Լաուրիկի նմանները, նույն ինձ նմանները, բազմամեղերս, ովքեր որ շատ սխալներ թույլ ենք տվել մեր կյանքում եւ եթե չմաքրվենք, չմաքրենք այս ամեն ինչը եւ հոգենորոգ ճանապարհով չգնանք, գուցե ավելի մեծ խնդիրների առաջ կանգնենք։ Ես ինչպես հասկացա, Բուլղարիայի հոգևոր խորհուրդը նույնպես միացել է Կտրիչ Ներսիսյանին հանգստի կոչելու նախաձեռնությանը, ինչի համար շնորհակալություն։ Աչքովս դեռ չի ընկել այլ թեմերի հրապարակային խոսքը, չնայած մի մասով հասկանալի է թե ինչու, բայց վաղվա հավաքը պետք է լինի այնպիսին, ես չգիտեմ դա շարունակական կլինի թե չէ, բայց պիտի լինի այնպիսին, որ հնարավորինս ամեն բան կարճ տևի եւ հնարավորինս քիչ վնասվի մեր եկեղեցին։ Տեղից 26 տարի ամեն օրով վնասվել է։ Ամեն օրով Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին ծառայել է օտար երկրի շահերին եւ ոչ մի կերպ մեր պետությանը, անգամ ամենածանր փորձությունների ժամանակ։ Ինչ վերաբերվում է սրանց միասնական աղոթքին, աղոթքն աղոթք է, ես չեմ ցանկանա որպեսզի ընդհատվի, բայց իրենց պատկերացումները շատ սխալ են, որովհետեւ եթե Մայր Աթոռը հստակ հայտնում է, որ շարունակում է հոգևոր հայր դիտարկել այն անձանց, ովքեր ենթադրել հանցագործության պատճառով գտնվում են բանտում, ապա նա ստվերում արհամարհում է մեր պետությունը, որովհետև մեր պետությունը իրավական երկիր է, աշխարհիկ երկիր է, իրավական երկիր է, անկախ բոլոր տեսակի թերություններից ու առավելություններից, որը որ բոլոր երկրները ունեն, այնուամենայնիվ եկեղեցին չի կարող արհամարհել իրավապահ մարմինների գործողությունները ու մաքսիմում կարող էր այլ քայլեր ձեռնարկել, ժամանակավոր դադար վերցնել, փորձեր հետամուտ լինել գործերին, ծանոթանալ գործերի հետ եւ նոր միայն նման վտանգավոր հայտարարություններ անել։ Իսկ նրանք այս պահի դրությամբ ասում են հետեւյալը, բառացիորեն Մայր Աթոռը պաշտոնապես ասում է հետեւյալը։ Ասում է՝ ես Մայր Աթոռս Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցիս սատարում եմ անձին, ով պետության մեջ մեղադրվում է ուրիշի գրպանը պլան գցելու մեջ, սատարում եմ անձին, ով պետությանս մեջ մեղադրվում է հեղաշրջման կոչ, ռազմական հեղաշրջման կոչ անելու համար, այսինքն ինքը նույնպես միանում է այդ կոչին, եւ Լաուրիկս տեղը նոր ծափեր են քեզ տալիս ասես։ Եւ սատարում է մարդկանց, ովքեր տերորիզմի մեղադրանքով են անցնում։ Սատարում է հստակ։ Սա ազգային անվտանգային հարց է։ Եւ այո, Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին անցել է բոլոր կարմիր գծերը պետության ներսում։ Կտրիչ Ներսիսյանը ասում է սրանով, որ ինքը միասնական է եղել երկրում տերոր իրականացնելու գործին։ Կտրիչ Ներսիսյանը սրանով ասում է, որ ինքը միասնական է եղել մարդկանց գրպանը պլան գցելու գործին։ Կտրիչ Ներսիսյանը ասում է, որ ինքը միասնական է եղել երկրում ռազմական հեղաշրջման փորձ անելու գործին։ Սա է նա ասում նման հրապարակումներով։ Սա են ասում Արագածոտնի թեմի ներկայացուցիչները նույն օրը, նույն ժամին, ժամեր փոխելով, օրեր փոխելով, վայրը փոխելով, բերելով այնտեղ, որտեղ որ ժողովուրդը իր արդարացի պահանջն է ներկայացնելու։ Այո, արդարացի, որովհետև արդեն ամիսներ է, շուրջ 5-6 ամիս է, հստակ հարցերի պատասխան ենք ակնկալում, որոնք չկան, գոյություն չունեն, բավական չի, դեռ մի բան էլ շարունակում են քաղաքական գործունեությամբ զբաղվել, դուրս գալով իրենց պարտավորությունների շրջանակներից։ Եվ նրանք պիտի հաշվետու լինեն։ Իսկ եկեղեցու նորոգման գործը ինձ թվում է շատ ավելի թափանցիկ կլինի հետագայում, երբ որ Կտրիչ Ներսիսյանը հեռանա, եկեղեցու գործունեությունը կլինի առավել թափանցիկ։ Մենք ովքեր հետաքրքրված կլինեն, կկարողանան ծանոթանալ գումարային հոսքերի հետ։ Եկեղեցին կգործի պետության ներսում, պետության քաղաքացիների համար եւ կզբաղվի հոգենորոգ գործունեությամբ։ Մենք ուզում ենք ազատված եկեղեցի, մենք ուզում ենք բաց եկեղեցի, որը բոլորիս համար կլինի, առանց մութ գործարքների, առանց սրբապատկեր ծախողների, առանց սուրբ գեղարդներ վաճառողների, առանց FSB-ի ենթակաների, առանց բաների, հավատացյալների գաղտնիքները, իրենց վստահած գաղտնիքները գեներացնելու, կամպրոմատներ հավաքողների եւ այլնի։ Մենք ուզում ենք պարզ, բաց, ազատ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցի։ Իսկ Լաուրիկին ու Լաուրիկա նմաններին, ես կարծում եմ, ժամանակը դեռ կբուժի։ Շնորհակալություն ժողովուրդ ջան եթերը դիտելու համար, կհանդիպենք վաղը ժամը 5-ին Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնում ու կվարվենք այնպես, ինչպես որ պիտի վարվենք։ Եվ բոլորս կլսենք եպիսկոպոսներին, որովհետև այս գործը, այո, պետք է ձեռնարկեն եպիսկոպոսները։ Այո, այս վերջնական քայլերը չպետք է լինի իմ կարծիքով Նիկոլ Փաշինյանի կողմից։ Նիկոլ Փաշինյանը որպես քաղաքացի եւ հավատացյալ է մասնակցում այս ամեն ինչին, ես չգիտեմ, նա կլինի մեր շարքերում որպես քաղաքացի եւ հավատացյալ թե ոչ վաղվա հավաքին, բայց ես վստահ եմ, որ այս ամեն ինչը կունենա շատ լավ դրական ավարտ։ Ես չեմ ասի հաղթական ավարտ, որովհետև այս պարագայում ինչ որ հաղթանակներ կամ պարտություններ տոնելու խնդիր չկա, այստեղ արդարության վերականգնման խնդիրն է։ Այնպես որ ամեն ինչ շատ լավ է լինելու, ես պարզապես վստահ եմ։ Լավ եղեք ժողովուրդ ջան, կհանդիպենք վաղը։